Հիմա նորից փորձենք, նորից բարև ձեզ, մի հատ արձագանք եք, լսվում է ձայնը թե ոչ, մի մասը ասում են լսվում է, մյուս մասը ասում են որ չեք, փորձեմ բարձր խոսել, նախ ուզում եմ ծնողներին ողջունել և բոլորին ողջունել, ասեմ որ այս հարթակը պարբերաբար օգտագործելու ենք շփման համար, դուք այս գործընթացի հեռավար ուսուցման կազմակերպման գործընթացի կարևոր մասն եք, իհարկե ես ուղերձ արդեն աշակերտներին և ուսուցիչներին հղել ենք, բայց ծնողները ոչ պակաս կարևոր դերակատարություն ունեն և ես ցանկացա որ անմիջապես ուղիղ այս կապով ձեզ հետ շփվել և ասելիքը փոխանցել, կարծում եմ որ այդ ասելիքը կարևոր է և խնդրեի որպեսզի դուք անպայման հետևեք այն ուրեմն հորդորներին, ցուցումներին, որոնք կլինեն, որովհետև դրանք առաջին հերթին կարևոր են ձեր երեխաների կրթական իրավունքը ապահովելու տեսակետից, նախ վստահեմ որ հետևում եք արտակարգ դրության պայմանավորված որոշումներին և բարետատան և առողջապահության նախարարության ցուցումներին, շատ կարևոր է որ շարունակեք պահպանել ուրեմն սանիտարահիգենիկ այն պարտադիր պայմանները, որոնց վերաբերյալ հատկապես առողջապահության նախարարությունը շատ է խոսում, անպայման անկախ նրանից թե երեխաները որտեղ են գտնվում, շատ ցանկալի է որ նրանք ըստ էության մնան տանը և արտակարգ դրությունը հայտարարված է հենց դրա համար, որ շփումը քիչ լինի, նույնիսկ տանը մնալիս ուրեմն պարտադիր ձեռքերը հաճախ լվանալ օճառով, ուրեմն ախտահանել տարածքը պարբերաբար և ուրեմն շարունակել հետևել ցուցումներին։ Ինչ էի ուզում այս ամենով ասել, գիտեք որ անմիջապես արտակարգ դրությունը հայտարելուց հետո անցած շաբաթ մենք հայտարարեցինք հեռավար կրթության անցման անհրաժեշտության մասին և անցման մասին, քանի որ ավելի քան 4 շաբաթ էր տևելու արտակարգ դրությունը, մենք ցանկացանք որ ապահովենք կրթության շարունակականությունը և ուրեմն և դրանով իսկ ապահովենք մեր երեխաների կրթության իրավունքը։ Հիմա ինչ ենք արել, գիտեք որ գործարկվել է հեռավար kedu.edu.am ուրեմն կայքը, որտեղ հավաքված են բոլոր այն հարթակները, որով կարող է իրականացվել հեռավար ուսուցում։ Սիրելի ծնողներ, այդ թվում նաև ուսուցիչներ, դպրոցի տնորեններ, խնդրում եմ հետևել այն հղումներին, որոնք այդտեղ կան, մեզ տեղեկություններ են հասնում, որ այս օրերին հեռավար կրթության հետ կապված անհատներ, ինչ-որ կազմակերպություններ, ուրեմն ծառայություններ են վճարովի առաջարկում, մենք ցանկանայինք որ դուք հետևեք այն հղումներին, որոնք կան իմ նշած կայքում, և եթե կլինեն գործընկերներ, որոնք կառաջարկեն նոր հարթակներ, խնդրում եմ դիմել մեզ, մենք այդ հարթակների մասին տեղեկատվությունը կտեղադրենք մեր կայքում և ուրեմն այնտեղից կօգտվեք։ Ես ուզում եմ մի բան շատ հստակ լինի, որ ըստ էության սա արձակուրդ չէ, իր տանը մնալը արձակուրդ չէ երեխաների համար, դրա համար պետք չէ էքսկուրսիաներ տանել, չգիտեմ, հետևեք որ բակերում ձեր երեխաները խմբերով չհավաքվեն, այլ կապ պահպանեք դպրոցի հետ, ձեր ուսուցիչների հետ, որպեսզի այս օրերին անպայման դասապրոցեսը հեռավար ուսուցման տարբեր գործիքների միջոցով, կլինեն դրանք տարբեր հարթակներ, կլինեն դրանք Skype, Viber, էլեկտրոնային մեյլի միջոցով, էլեկտրոնային փոստի միջոցով ուրեմն առաջադրանքների առաքումը և հետ ստացվում պատասխանների, սրանք շատ կարևոր են։ Բացի այդ գիտեք, որ ուրեմն մենք
հանրային հեռուստաընկերության հետ համագործակցությամբ ունենք ուրեմն հեռուստադասեր, որոնք ինչքան հասկացա դուր են եկել ոչ միայն ուրեմն աշակերտներին, այլ նաև ծնողներին, տատիկ-պապիկներին, դա շատ լավ է, և մենք այս ուրեմն ժամանակահատվածը պետք է անպայման օգտագործենք այս մեր կրթական ցենզը և մակարդակը բարձրացնելու համար, և ուրեմն 8:30-ից մինչև 9:30-ը լինել է հանրայինի եթերը, 11:30-ից 12:40 նույնպես այստեղ դասեր են լինելու, բացի այդ ուրեմն դասեր կան ձայնագրված և գնալու են եթեր մեր Facebook-յան էջով, այնուհետև կա ուրեմն YouTube-յան էջ, մեր պաշտոնական YouTube-յան էջը, որտեղ բոլոր այս դասերը հանրային հեռուստաընկերության կլինի, մեր ձայնագրած կլինի, կկուտակվեն այդ YouTube-յան էջում, և թե ինչ ուրեմն կայքերից և ինչ ռեսուրսներից են օգտվում, օգտվում երեխաները, այստեղ էլ շատ կարևոր է, և ես մի քանի րոպե առաջ, մոտ կես ժամ առաջ, ուրեմն հրապարակել եմ, հղում եմ դրել, որտեղ կոչեմ Արել, ծնողներին հետևել այդ 8 թվականի, ուրեմն դեկտեմբերի 17-ի համար 16:77 հրամանն է, որտեղ կան երեխաների առցանց անվտանգության ապահովումը ուղեցույց երեխաների համար և երեխաների առցանց անվտանգության ապահովումը ուղեցույց ծնողների համար։ Սա շատ կարևոր է, որ այս փուլում, երբ որ ուրեմն երեխաները անընդհատ օգտվում են առցանց նյութերից և անընդհատ ինտերնետում են, համացանցում են, անպայման այս կանոնները ծնողները պահեն։ Մի բան էլ եմ ուզում ասել, որ այո, սա իր հերթին որոշակի առողջական ուրեմն խնդիրներ կարող է առաջացնել անընդհատ հեռուստացույցի և ուրեմն էկրանի դիմաց նստելը, և մենք հանրային հեռուստաընկերության հետ պայմանավորվել ենք, որ հանրային հեռուստաընկերության եթերում վաղը ժամերը կհայտարարվեն, մենք էլ կհայտարարենք, լինելու են ընդմիջումներ, այսպես մարզման և ֆիզկուլտուրայի ընդմիջումներ, ուրեմն տարական դասան և միջին դասանի առաջին դասարանցիների համար և ավագ դասարանների համար, որտեղ երկար էկրանի դիմաց նստած մեր աշակերտները մի փոքր կլիցքաթափվեն, մարզանք կանեն, ֆիտնես կանեն, որոշ վարժություններ կանեն, և անպայման ուրեմն դա դրական կազդի կրթական գործընթացի վրա։ Հիվանել եմ ձեզ ուզում խնդրել և հորդորել, որ այս ընթացքում անպայման խրախուսեք, որ երեխաները շատ կարթան, հետագայում, երբ որ արտակարգ դրությունը կավարտվի, դուք ինքներդ կհասկանաք, թե այս ընթացքում ստացած կրթությունը և ընթերցանությունը և ինչու չէ նաև մշակութի և արվեստի հետ առնչվելը, որի մասին հիմա նույնպես կխոսեմ, շատ կարևոր է լինելու ձեր երեխաների համար, և դուք ինքներդ կհասկանաք, թե որքան օգուտներ է եղել այս ամենից, իհարկե այս ամենը չի կարող ուրեմն լիարժեք փոխարինել առկա ուսուցումը դպրոցներում, բայց մենք փորձում ենք այլ ընտրանքային միջոցներ գտնել, որպեսզի լիարժեք լցնենք այս դաթարը և մեր երեխաների կրթական գործընթացը չդադարի։ Պետք է ասեմ, որ մենք նաև կրթամշակութային մի շարք ծրագրեր ենք իրականացնում, շատ թանգարաններ, թատրոններ անցել են, այսպես ասած, առցանց ռեժիմի, և իրենց կայքերում, իրենց Facebook-յան էջերում տարբեր նյութեր են հրապարակում,
Եվ արցանց ուրեմն ցուցադրում են իրենց լավագույն ներկայացումները, իրենց լավագույն համերգները։ Գիտեմ, որ դրանք շատ սիրվել են, տասնյակ հազարավոր դիտումներ ունեն այդ ուրեմն ներկայացումները, և սա շատ ուրախալի է։ Գիտեք, ես ինքս մի հաղորդում եմ նախաձեռնել, որը կոչվում է Մշակութային կորոնա դաթար, և գնում եմ, այսպես ասած, դատարկ և կոնսերվացված մշակութային հաստատություններ, և ուրեմն ընտեղ ցույց եմ տալիս, թե ինչպիսին են դրանք, ինչ կա կուլիսներում, որպեսզի այս դաթարից հետո անպայման մեր տարբեր ծրագրերի շրջանակներում, այդ թվում աբոնեմենտային ծրագրի շրջանակներում մեր երեխաները ավելի մեծ ոգևորությամբ գրոհեն այս հաստատությունները։ Մի հարց էլ է, գիտեմ, ծնողներին հետաքրքրում, ուրեմն ավարտական դասարանների քննությունները և միասնական քննությունների հարցը։ Ես անցած շաբաթ ասուլիսի ժամանակ ասել եմ, որ մենք պատրաստում ենք առաջիկա երկու շաբաթ անցած և առաջիկա մեկ շաբաթվա արդյունքները հեռավար կրթության կազմակերպման ամփոփել, մի հատ հասկանալ, թե ինչ ծավալով է դա իրականացվում, արդյոք այն կարող է համարվել մասամբ լրացված կամ ամբողջությամբ լրացված, և մենք ըստ դրա արդեն արտակարգ դրությունից հետո կորոշենք, թե արդյոք երկարացնում ենք դասերը, թե որքան լրացուցիչ դասեր են անհրաժեշտ, այնպես որ մի անհանգստացեք, մենք ամենօրյա ռեժիմով ուրեմն հետևում ենք գործընթացներին, ամենօրյա ռեժիմով նայում ենք, թե ինչ փոփոխություններ են տեղի ունենում, ինչ հաջողություններ ենք ունենում հեռավար կրթության կազմակերպման առումով, ամփոփում ենք և անպայման եզրակացություններ ենք անում։ Մենք գիտենք նաև, որ որոշ շրջաններում կա համացանցային կապի խնդիր, որոշ երեխաներ և ուսուցիչներ ունեն էլեկտրոնային սարքերի համակարգիչների խնդիր, մենք հիմա այդ ամբողջ ինֆորմացիան հավաքում ենք, որովհետև արտակարգ պայմաններ են, և մենք ուրեմն պետք է ուրեմն ելնելով իրավիճակից արագ ամփոփումներ անենք, և ըստ դրա որոշումներ կկայացնենք հետագա երկարաձգումների մասին։ Կարծես թե այն ամենասելիքը, ինչ ուզում էի ձեզ փոխանցել, հնչեց էստեղ, ամենակարևորը ես ծնողներին խնդրում եմ, և սա ֆիքսենք, որ սա կրթական գործընթաց է, և ծնողները էստեղ շատ կարևոր դերակատարություն ունեն խրախուսելու, աջակցելու, ոգևորելու իրենց երեխաներին, մեր աշակերտներին, անպայման օգտվել ես հնարավորությունից, օգնելու ուրեմն ուսուցիչներին, և մեկ այսպես միասնական համայնքով ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ, նախարարություն, գլուխ բերենք այս ամբողջ համակարգը, կատարելագործենք այն, որովհետև ապագայի համար էլ այստեղ կիրառված գործիքները մեզ անպայման պետք են լինելու, առաջին հերթին են առումով, որ էլեկտրոնային սարքերից օգտվելու, համացանցից օգտվելու, տարբեր այս ծրագրերից օգտվելու յուրաքանչյուրիս, իմ ուսուցիչների, աշակերտների, ծնողների գրագիտությունը միանշանակ ավելանում է, և անպայման ուզում եմ, որ դուք խրախուսեք այս ընթացքում ընթերցանությունը, լավ գրքեր կարդալը, և ուզում եմ անոնս անել, թե պետերը կարել է, որ այսօր ժամը 7-ին ես մեր երեխաների համար կկարդամ Անտուան դե Սենտ-Էքզյուպերի հանրաճանաչ, հանրահայտ գիրքը, Փոքրիկ իշխանը, որը պատրաստնեմ մաս-մաս, տեսնենք, թե որքան կլինի, 2-3 ընթերցանությամբ, 2-3 ուղիղ եթերների միջոցով դա իրականացնել։ Սիրելի ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ, մենք ուրեմն գույքագրում ենք այն խնդիրները, որոնք այս ընթացքում առաջանում են, և փորձելու ենք լուծումներ գտնել դրանց, որպեսզի դուք հետ չընկնեք դասապրոցեսից, և հետագայում ստիպված չլինենք ուրեմն դասերը երկարացնել, կամ եթե երկարացնելու լինենք, ապա կարճ ժամանակով։ Այսքանը Հայաստանի Հանրապետության կառավարությունը, նախարարությունները,
մեր նախարարությունը առավել թափանցիկ աշխատում է ձեզ հետ եւ բոլոր այն ամբողջ տեղեկատվությունը, որ կա, փոխանցում ենք ձեզ, որևէ բան չկա թաքցնելու մեր քաղաքացիներից եւ այս հրապարակայնությունը մեր ուրեմն գործելավոճն է, անպայման ուզում եմ, որ դուք էլ վստահությամբ լսված, ուրեմն համագործակցելով առաջ գնանք, որովհետև առանց համագործակցելու չեն կարող կառուցել ուժեղ պետություն, իսկ ուժեղ պետություն ունենալու համար պետք է ունենանք կրթված քաղաքացիներ, օգտագործեք բոլոր այն հնարավորությունները, որոնք ընձեռվում են։ Շնորհակալություն ուշադրության համար, այս ռեժիմը կապի ապագայում կպահպանենք, եթե ասելիք լինի, նպատակը մեկն էր, որ ուղիղ ծնողների հետ համազգային ծնողական ժողովի միջոցով շփվենք եւ ինֆորմացիան փոխանցվի։ Շնորհակալություն, լավ եղեք, առողջ եղեք, չփռշտակ, հետեւեք առողջապահության նախարարության ցուցումներին, դրանք շատ կարեւոր են։ Կարող է թվալ, թե դրանք փոքր բաներ են, բայց վստահեցնում եմ դրանք, որ դրանք շատ կարեւոր են։ Լավ եղեք, առողջ եղեք։